Այլուս, այսօր հունվարի 9-ն է, Հանրապետությունում տեղացող ձյան, բք և վատ տեսանելիության պատճառով կան փակ և դժվարանցելի ճանապարհներ։ Խորհուրդ է տրվում առանց հույր անհրաժեշտության չմեկնել շրջաններ։ Հունվարի 11-ին ձյունը Հանրապետության գրեթե ամբողջ տարածքում կդադարի։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ փակ են Սելիմի լեռնանցքը և Ծաղկահովի Տալագյաս միջամայքային ճանապարհը։ Google-ը պատրաստվում է Նյու Յորքի Մանհեթեն թաղամասին անվճար Wi-Fi ինտերնետ տրամադրել։ Ընկերությունը նույն ծառայությունը կատարում է Կալիֆոռնիայում։ Google-ը չի պատրաստվում ծառայությունն online է։ Ծրագրի բացմանը կմասնակցեն Նյու Յորքի քաղաքապետ Մայքլ Բլումբերգը և սենատոր Չարլզ Շումերը։ Վերադառնանք եղանակին։ Ձնաբքի և վատ տեսանելիության պատճառով դժվարանցանելի են Թալին Գյումրի, Արթիկ Մանթաշարագած, Քուչակ Ապարան Սպիտակ, Աշոցկ Ամասիա, Գավառ Մարտունի Վարդնի ճանապարհահատվածները։ Մասամբ դժվարանցանելի է Երևան Սևան ավտոճանապարհը։ Օդի ջերմաստիճանը ցերեկը և գիշերը կնվազի 2-ից 4 աստիճանով։ Իսկ Երևանում այս պահից 0-ից 1 աստիճան է։ Ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։